Արտակարգ իրավիճակների, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունների համագործակցության արդյունքները գերատեսչությունների ղեկավարները ներկայացրեցին Վանաձորում, իսկ համագործակցությունը հաշմանդամություն ունեցող անձանց հիմնախնդիրների շուրջ է, մասնավորապես հասանելի և հավասար աշխատանքային պայմանների ստեղծման և ապահովման վերաբերյալ։ Մայրաքաղաք Երևանում արտակարգ իրավիճակների նախարարության համակարգում աշխատող հաշմանդամների թիվն անցնում է 25-ը, առաջիկայում այս ցուցանիշը կկրկնապատկվի նախարարություններն այս փաստը համակարգային ձեռքբերումներ են որակում։ Առաջինը ընտրեցինք լորին, որտեղ առաջարկ եղավ, որ լորի գանք, և ես կարծում եմ, որ այստեղ բոլորը ոգևորված են, և մենք կարող ենք ընտրել, իհարկե հանձնաժողովն է ընտրել մեզ համար պիտանի աշխատակիցներ, ովքեր կաշխատեն, կհետևեն կարգու կանոնին և կարողանան իրենց առջև դրված խնդիրները կատարել։ Հանդիպմանը մասնակցում էին Լոռու մարզում գրանցված հաշմանդամության խնդիրներով զբաղվող ավելի քան 10 հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, ովքեր առիթը բաց չթողեցին մեկ անգամ ևս կարևորելու հաշմանդամների զբաղվածության և սոցիալական պաշտպանության հարցը, նշելով, որ արտակարգ իրավիճակների նախարարության այս նախաձեռնությունը հարկ է կրկնեն բոլոր նախարարությունները, և մայրաքաղաք Երևանի փորձը տարածում գտնի նաև մարզերում։ Հասարակական գործիչներից, այսպես ասած, հարցնում են, ինչ փոփոխություն կա, մենք ասելիք ունենք, այո, կա փոփոխություն, և այն 25 մարդը, որ այսօր վայելում է աշխատանքի բերկրանքը, սա նվաճում է և շատ մեծ փոփոխություն մեր հանրապետության մեջ, որը կոչվում է սոցիալական պետություն։ Հանդիպումից հետո նախարարության աշխատակիցները եղան Վանաձորում գտնվող այն տեղանքում, որտեղ առաջիկայում կկառուցվի արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման Լոռու մարզային կենտրոնը, ուրիևս հաշմանդամության խնդիրներ ունեցող անձանց հնարավորություն կտրվի համապատասխան աշխատանքի տեղավորվելու։ Ալանե Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն Այսօր, Լոռի։